կարծում եմ, որ այս համաժողովը կարող է դառնալ հաջողված հարթակ եւ պետք է ապահովել վերջին շարունակականությունը, հրավիրելով մասնակիցներ նաեւ տարածաշրջանի այլ երկրներից։ Բայց այն ներկայացչականությունը, որ այստեղ կա, արդեն լուրջ դավատեսություն է ներշնչում։ Ցույց տվեք ևս մեկ անգամ ողջունել այս համաժողովը եւ հաջող ընթացք մաղթել մասնակիցներին։ Շնորհակալություն։ Միշտ հաճելի է տեսնել, թե ինչպես են ակադեմիական եւ հետազոտական համայնքները կառավարությունների ներկայացուցիչների հետ համատեղ քննարկում ակաշխարհակական մարտահրավերները հաղթահարելու ուղիները։ Անկասկած նման նախաձեռնությունները միտված են նպաստել առավել արդյունավետ որոշումների կայացման ուղղված քաղաքականության մշակմանը։ Մյուս կողմից էլ դրանք վերաձևում են միշտ կառավարական եւ միշտ պետական հարաբերությունների բարելավման ուղղված ռազմավարական մտածողությունը։ Ներկայումս, երբ ականատես ենք առավել մասնացված աշխարհի, նման հարթակներում համագործակցում արդեն իսկ փոխակերպող տեղակատարություն է ունենում նպաստելով դիտելիքի և փորձառության միջև բարձրացնելու։ Հայաստանի կառավարությունը մեծ կարևորություն է տալիս գործընկերության զարգացմանը տարածաշրջան և գլոբալ նշանակության նախաձեռնությունների շրջանակներում, ինչպիսիք են հյուսիսարաֆ միջազգային տրանսպորտային միջանցքը, միայն նախաձեռնած ասիստոտ սերծով միջազգային տրանսպորտային և տարանցիկ միջանցքի իրագործումը և Հնդկաստանի ու Իրանի համատեղ նախաձեռնած Չաբահար նավահանգստի զարգացման ծրագիրը։ Վստահենք, որ Հայաստանի ճանապարհային ցանցն այս նախաձեռնություններին միապես նպաստելու մեծ ներուժ ունի։ Հայաստանի կառավարությունը հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի ներդրման ծրագրի իրականացման միջոցով ջանքեր է գործադրում վերագործարկելու և արդիականացնելու երկրի համապատասխան ենթակառուցվածքը։ Ծրագրի միջոցով Հայաստանը ոչ միայն կբարելավի իր կարողություններն, այլև Հայաստանի հնարավորություն կընձեռվի լիարժեք մասնակցել հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքին և այլ նախաձեռնություններին։ Այս շատ կարևոր ռազմավարական ճանապարհի կառուցումը կապահովի Հայաստանի հարավային սահմանից դեպի Վրաստանի հետ սահմանն ու այնտեղից դեպի Սևծով նավահանգստներ երթևեկությունն ու միջազգային չափանիշներին համապատասխան դեռնափոխադրումները։ Հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի Հայաստանի վերած տարածող ջուրի զարգացումն ու պարսիստով սերծով միջազգային տրանսպորտային և տարածիկ միջանցքի գործակումը ոչ միայն մասնակից երկրների միջև տնտեսական ակտիվությունն ընդլայնելու մեծ ներուժ ունի, այլև մեծ ազդեցություն կունենա մասնակից կողմերի տարածքներում տրանսպորտային ուղիների և համապատասխան ենթակառուցվածքների զարգացման վրա։ Ավելին, մասնակից երկրները կարող են կառուցողական ներգրավվածությամբ հիմնել համատեղ արդյունաբերական, գյուղատնտեսական, լոգիստիկ ծառայություններ և անհրաժեշտ այլ օբյեկտներ դեպի Եվրոպա արտահանումը դյուրասպելու համար։ Այս ամենով հանդես մենք ձեռնարկում ենք եղել նաև առաջ տանելու Գյումրիի չոր նավահանգիստ նախաձեռնությունը, բացի այդ, քանի որ Իրանն ունի ազատ առևտրի գոտու համաձայնագիր Եվրասիական տնտեսական միության հետ, իսկ Հնդկաստանը բանակցությունների մեջ է համանվան իրավական գործիքի շուրջ, Հայաստանը որպես ԵԱՏՄ անդամ կարող է կամուրջ լինել Հնդկաստանի, Իրանի և այդ կազմակերպության երկրների միջև, ինչի շրջանակներում ասիստոտ սերծով միջազգային տրանսպորտային տարանցիկ միջանցքը կարող է լրացուցիչ խթան հանդիսանալ առևտրի և հաղորդակցության հետագա ընդլայնման համար։